Հիսուս Քրիստոսի արձան համալիրի շինաշխատանքները անկախ եղանակային պայմաններից չեն դադարում։ Ձյունառատ Հատիսի գագաթ տանող ճանապարհն այս օրերին հնարավոր է հաղթահարել ու վայելել ճերմակ հրաշքով տեսարանը։ Շինհրապարակում Գագիկ Ծառուկյանի հերթական շրջայցին այս անգամ ևս միացել են հայտնի հյուրեր։ Գագիկ Ծառուկյանը պատմում է իր ընտանիքի նախաձեռնության մասին, մանրամասներ նախագծից, թե ինչ հոյակերտ կառույց է վեր հառնելու Հատիսի գագաթին։ Ձմեռն էլ են աշխատում, որ հասցնենք։ Բոլորս են ձևավորված, ամբողջ շենքը պետք է սուսորներով լինի, պաշտոններն վիտրաժները լինելու, սրբապատկերներով, բոլոր ապականները ապակյա լինելու, որ ամբողջ Երևանը երևա։ Սիրում տեսարան։ Երկարությունը սենք որ գնում 170 մետր։ Համալիրի մի հատվածում ներկայացվելու է քրիստոնեության ընդունման ամբողջ պատմությունը։ Այդպիսով քրիստոնեությունը որպես պետական կրոն առաջին ընդունած երկիրն իր բազմադարյա վավերագրությունը դարձնելու է բրենդ ու մատուցելու է աշխարհին այնպես, որ Հայաստան անունն ավելի բարձր հնչի աշխարհում։ Շինության ճարտարապետությունը գծագրվել է ներառելով հայկական զարդանախշեր ու խաչքարեր։ Հիմա այն կողքը 50 մետր երկարությամբ գնում, այնտեղ նորից լրիվ խաչքարներ ա լինելու, իրականություն այդ կամարների մեջ։ Ամեն խաչքարը 3 մետր ա լինելու, որ ոչ թե միայն խոսքը լինի, այլ գործը։ 50 մետր երկարությամբ, հենա որ դուրս կերևա, այսինքն կամարները 9 հատ, ու այս խաչքարներից ենք դնելու։ Գոհար Ավետիսյանն այս հրաշքի մասին պատմելու է իր միլիոնավոր հետևորդներին։ Видела уже в интернете очень многие. Այս նախաձեռնության իրագործմանը հետևում էի համացանցով։ Շատ հայտնի մարդիկ են եղել այստեղ և Փրկչի արձանի մոտ։ Մասշտաբները տպավորիչ են։ Այստեղից մեր հիասքանչ Հայաստանը կարծես ափիդ մեջ է։ Կարծում եմ, Հիսուս Քրիստոսի արձանը կհամախմբի աշխարհի բոլոր քրիստոնյաներին։ Ինձ համար մեծ պատիվ է լինել այստեղ։ Для меня большая честь. Հայտնի երգիչ Սարո Թովմասյանը օդանավակայանից հասել է Հատիս։ Նախագծին իհարկե ծանոթ էր, սակայն այն, ինչ տեսնում է Հատիսում, զարմացրել է նրան։ Անկեղծ ասած, ապշած եմ, ես այսպիսի մասշտաբ չէի պատկերացնում։ Ահռելի մեծ աշխատանք է տարված և տարվում։ Ամենակարևորը այդ էներգետիկան զգացի։ Այստեղ ես վստահ եմ հազարավոր, միլիոնավոր մարդիկ են գալու, հիացած եմ ուղղակի։ Բարձրացրել ենք այստեղ ու այն ինչ որ տեսնում եմ, երևի սենց բան երևի չէինք կարող պատկերացնենք, որովհետև ինքը շատ մեծ մասշտաբի պրոյեկտ է։ Առաջի քրիստոնյա ազգ սենց մեծ պրոյեկտ հաստատ պետք էր ու շատ ոգևորված ենք այս ամեն ինչից։ Հատիսն աշխարհագրական կենտրոնն է հայոց քաղաքակրթության երեք մեծագույն խորհրդանիշների՝ Արարատի, Արագածի և Սևանի։ Մասիսը ոտերի տակ, այնտեղ է, ամպերի տակ է, չի երևում։ Սևանը հետևն է, Արագածը հեն է, կիսատերևն է։ Իրանից առաջ խաչն է լինելու, ամբողջ պատերի վրա պատմությունն է լինելու։ Իսկ սրա վրա լը պետք է Վարդանը հիմա ստեյց փակելու ենք 7 մետր, 18 մետր, հետո 33 մետր, որ մտնում ես, բոլորը սրբապատկերն է, այս պատերի վրա լրիվ սրբապատկեր է լինելու։ Ճոպանուղին արդեն պատրաստ է, գարնան արդեն կշահագործեն ճոպանուղին, սա թանգարանն է լինելու, մարդիկ գալու իրենց աղոթքով, իրենց հավատքով, իրենց սպասելիքով, հույսի, հավատի իրականացման տեղ է լինելու, Աստծու կամոք։ Սա պետք է մեր ազգին տա հաշտության, համերաշխության երաշխիք, Մարդկանց մոտ պետք է նախանձն ու չարությունը վերանա։ Մարդիկ պետք է կամեցող լինեն, բարի լինեն, քարը քարին դնեն, ինչ որ կարան անեն, ոչ թե բամբասեն, ցեխ շպրտեն։ Այդպիսով երկիր չի կառուցվի։ Հայրենիքը դա բաժակաճառ չի, որ բաժակաճառ կենացներ խմում, այլ հայրենիքի համար մարդիկ հարկավոր է ինչ որ կարող են անել, անել, մասնակից լինել։ Այդ դեպքում Աստված վերևից նայում է, մարդուն տալիս այն, ինչի որ ինքը արժանա։ Հատիսից հյուրերը շարժվում են այն արվեստանոց, որտեղ Արմեն Սամվելյանը կերտել է Փրկչի արձանը։ Չեմ կարող խոսամ, անբացատրելի զգացողություն է։ Անհավատալու բան է լուրջ։ Когда бываешь за границей, спрашивают, where you from, я говорю, Армения. Երբ շրջագայում եմ, հարցնում են՝ որտեղից ես, ասում եմ՝ Հայաստանից։ Հետաքրքրվում են՝ դա որտեղ է։ Հիմա արդեն կարող եմ պատասխանել՝ այնտեղից, որտեղ Հիսուս Քրիստոսի աշխարհում ամենաբարձր արձանն է։ Ձեռքերը, դեմքը անհավանական էներգետիկա ունեն։ Զարմանում եմ, ինչպես է հնարավոր դարձել նման արձան կերտել։ Այս նախագիծն արդեն իր շուրջն է համախմբել 100 հազարավոր մարդկանց Հայաստանից ու Սփյուռքից, դառնալով ազգային նոր կոնսոլիդացիայի կենտրոն։ Իզաբելա Հովհաննիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։